Ռազմական արվեստը հիմնականում տղամարդկանց գործն է, այդպես է գրեթե ողջ աշխարում, այդպես է նաև մեր երկրում, սակայն թե հեռավոր թե ոչ վաղանցալի պատերազմներում քիչ չեն եղել խիզախ հայուհիները։ Կանայք, ինչպես ամեն ասպարեզու բնագավառ, այս մեկն էլ գեղեցկացրել են իրենց ներկայությամբ։ Թմկահարներին խմբերն ի սկզբանե նախատեսված են եղել պատերազմական գործողությունների համար։ Նրանք այս կամ այն ռիթմի թմկահարությամբ հարձակման, նահանջի և այլ կարգի հրահանգներ էին հաղորդում մարտական ջոկատներին։ Բարեբախտաբար այսօր թմբուկների ձայնը ոչ թե մարտադաշտում է հնչում, այլ ռազմական քայլերթի, պաշտոնական ու մասսայական միջոցառումների ժամանակ։ Նախկինում թմկահարները միայն տղամարդիկ էին, սակայն աշխարի մի շարք երկրներում ներկայում կան նաև կանանցից կազմված նման խմբեր։ 2009 թվականին Հայաստանում կազմավորվել է Երևանյան թմբուկներ նվագախումբը։ Երևանյան թմբուկներ նվագախմբի հիմնադիրը Պավել Սարգսյանը, լինելով անկախության սերնդի ներկայացուցիչ, առանձնահատուկ պատասխանատվությամբ է հետևում մեր պետականության խորհրդանիշերի հանրահռչակմանը։ Մենք փորձեցինք նոր մշակույթ ձևավորել և ներմուծել այս խմբի շնորհիվ կողմական քայլերթների գաղափարը, այսինքն ավելի հնչեցած և կարծում եմ 2009-ի տոնակատարության ժամանակ, երբ մենք առաջին անգամ հոգեների 11-ն էր, առաջին անգամ ելույթ ունեցան, մենք այդ խնդիրը լուծեցինք, այսինքն անգամ պատկերացրեք նույն երթից երեխաներն են հաստատել, երբ որ ավարտեցինք, բոլորը հավաքվել էինք մի տեղ, երբ պատմում եմ, որ շատ մարդիկ ուղղակի կողքից ասում էին, նայեք, իրեն արտասահմանից խումբ են բերել, ինչ-որ ազգություններ էին ասում եւ այլն։ Ժամանակի ընթացքում խումբը ինչ-ինչ պատճառներով այսպես ասենք առանձնացավ, հա, և ավելի մասնագիտական մոտեցում ցուցաբերվեց խմբի նկատմամբ, այսինքն ես կոնկրետ սկսեցի արդեն զբաղվել խմբի առաջխաղացմամբ, մենք փոխեցինք մեր համազգեստը, նոր թմբուկներ ձեռք բերեցինք եւ այլն եւ այլն, բավականին աշխատանք արվեց եւ իշխանական կարևոր է տարիների ընթացքում, որ տեղի ունեցավ, որ մենք ստեղծեցինք մի հատ մեծ խումբ, կոլեկտիվ, ընտանիք, ստեղ բացի նրանից, որ պետք է ռիթմը, երաժշտությունը եւ այլ քայլը եւ այլն համաչափ հավասարաներ, ընդհանրապես բոլոր թիմային աշխատանքների կամ խմբերի համար է առաջնահերթված, մեզ մոտ դա ստացվեց։ 4 տարիների ընթացքում հիմա կարող ենք վստահ ասել, որ խումբը Իրանից բավականին լուրջ իր ոլորտում, խմբի առկայությունը արդեն նաև որ միայն Հայաստանում է տարածաշրջանում, բավականին արդեն խոսում է։ Հրավերներ ունենք դրսից, կարծում եմ, որ գալիք ժամանակահատվածը մենք ավելի շատ արդեն հյուրախաղերով հանդես կգանք նաև արտերկրում։ Ժամանակի նվեց և որոշցին կոչել Երևանյան թմբուկներ, մեր սիրելի մայրաքաղաքի անունով, և կացվում պատվողեն իրենք այդ անունը կրում այսօր, և յուրաքանչյուր միջոցառում, որտեղ որ իրենք ներկային տվում, արդեն թե հանդիսատեսին, թե ներկային, բավականին դրական և բարձր լիցքեր է, այսպես ասեց հաղորդում։ Ներկայումս խումբը բաղկացած է 17 աղջիկներից, ուրեմն 17-ից ես կարծում մեծ մասը, մեզ մոտ երաժշտական կրթություն ունեցող երեխաներ են, որոշները իհարկե ոչ, որոնց մենք եւ նախապատրաստում ենք։
ունենք մենք երկու ղեկավարներ, ուրեմն երաշտական մասով, Արմեն Ավետիսյան մեր ուրեմն Թմբուկի գծող ղեկավարն է իրենց, եւ Սուրենը Խաչատրյան Պարի, ավելի խորեոգրաֆիայի մասով։ Ունենք նաեւ ոճաբան ստիլիստ, որը զբաղվում է իրենց արտաքինով։ Հիմա նվագում եք առաջինը երկու անգամ, երեխեք, հիշում եք, առաջի անգամ առանց ակցենտի, երկրորդ անգամ ակցենտով, սկսեցինք, մեկ, երկու. Մի քիչ արագ, հա, մի քիչ իրա տեմպի մեջ, հա, երեք, չորս. Ավարտել եմ էստրադային ջազային արվեստի քոլեջը, դրանից հետո ավարտել եմ մշակույթի համալսարանը, թմկար որպես։ Սկսել եմ դասավանդել հենց ջազային էստրադային արվեստի քոլեջում դեռ 92 թվականից։ Դասավանդում եմ մինչև այսօր տարբեր տեղեր։ Դասավանդում եմ ընդհանուր հարվածային գործիքներ։ Այս թմբուկները լարվածքով են տարբերվում, ուրիշ ոչ մի բանով չեն տարբերվում մնացած թմբուկներից։ Ուղղակի իրանց ճիշտը պետք է լարես ավելի մարշի համար, լարվածքները ավելի բարձր են իրանց, համեմատած, ասենք, այն թմբուկների, որը օգտագործվում են տարբեր ռիթմիկ երաժշտությունների մեջ։ Աղջիկներին անհատական պետք է հասկանանք, որ ավելի մի քիչ հեշտացնենք մեր գործը, ընդհանրապես բարդ չի, ամեն մեկին յուրովի պետք է մոտենաս այս հարցում, բոլորը տարբեր խարակտերի մեջ, տարբեր ընտանիքներում, մի քիչ դժվար է այդ հարցում մենակ։ Սովորելու հարցում դժվարություն չկա, փորձերը հիմնականում անհատական չենք անում, ընդհանուր փորձեր ենք անում, որպեսզի այդ սինխրոն ասածը ստանանք հենց փորձերի ընթացքում, եթե փորձերի ընթացքում չկարողանանք ստանալ, անիմաստ է լինում, որտեղ անհատական պարապելով այս ընդհանուր ինչ-որ մի հատ երաժշտություն կամ մի հատ դեֆիլե նվագելը արդեն բարդանում է, պետք է իրանց տեխնիկական մասը զարգացնել, էլի ընդհանուր ենք անում, որովհետև այդ ընդհանուրի մեջ իրանք սկսում են իրար լսել և այլն այդ մանր, երաժշտական մանր հարցերը լուծում ենք, միայն ռիթմի զգացում պետք է ունենան, ռիթմի զգացումը ամենակարևորն է ընդհանրապես իմ կարծիքով երաժշտության մեջ, կապչոնի հարվածային գործիքներ, ուղղակի հարվածային գործիքների մեջ առավել ռիթմի զգացումը պետք է լինի, իսկ իրանց մասնագիտականը երաժշտական, լավավոր երաժշտական ինչ-որ կրթություն ունենում են, եթե կա, այդ կրթության վրա մենք կարողանում ենք արդեն ավելի խորը, ավելի հասանելի դարձնել իրանց համար, թե մենք ինչ ենք ուզում ստանալ իրանցից, աղջիկներից։ Եթե չեն ունենում, մենք աշխատում ենք մատուցենք այդ գիտելիքները, հա, երաժշտական, հիմնականում նոտայագրություն, նոտայի տևողություն և այլն, սոլֆեջոյի հետ կապված հարցեր են, մասնագիտական հարցերը երաժշտության հետ ընդհանուր է, բոլոր գործիքների հետ կապված նույն բանն է։ Սկզբից հետաքրքիր է, թե ինչն է ստիպում երգչուհուն կամ դաշնակահարուհուն, ֆլեյտահարուհուն կամ պարուհուն ձեռքն առնել փայտիկներն ու ամիսներով տքնել, որպեսզի ներդաշնակ մի քայլերթ ստեղծվի։ Բացի նվագախմբում ստեղծված ջերմ մթնոլորտից, մեծամասամբ երաժշտական կրթություն ստացած կամ դեռ ուսանող աղջիկներին գրավում է թմբուկների ռիթմը, որը թեև ռազմի ու քայլերթի ռիթմ է, բայց նաև
կյանքի, ուժի ու պայքարի խորհրդանիշ։ Երևանյան թմբուկներ խմբում եղել եմ ամենասկզբից 2009 թվականից։ Ընդհանրապես հարվածային գործիքները շատ են, բազմազան են, բայց մենք նվագում ենք փոքր թմբուկի վրա։ Ունենք այստեղ 3 տեսակի փոքր թմբուկ, սրանք, հա, որոնք բարձր ձայն ունեն, ավելի։ Այս տեսակի թմբուկները, որոնք ձայնով նման են մեծին, ուղղակի չափսերով են տարբերվում, եւ սրանք, որոնք ավելի ցածր ձայն ունեն, իրանք նվագում են մեր հետևի խմբի աղջիկները, իսկ այս ու այս տեսակի թմբուկները նվագում են առաջի շարքի աղջիկները։ Նվագում ենք երկու փայտիկներով, փայտիկները ունենք հաստ, բարակ, բայց ավելի շատ պարապում ենք հաստ փայտիկներով, քանի որ տեխնիկան հաստ փայտիկներով պարապել դեպքում ավելի շատ է բացվում, իսկ բարակ փայտիկներով նվագում ենք համերգների ժամանակ, որ ավելի հեշտ կարողանանք մատուցենք։ Իսկ այս ռեզինները օգտագործում ենք, որ շատ մեծ աղմուկ չլինի, եւ հիմնականում տանը պարապում ենք այս ռեզինների վրա, որոնք ամրացված են փայտիկ։ Պարապում ենք հիմնականում այս նոտաներով, հա, մեր նոտաները թմբուկի հարվածային գործիքների ընդհանրապես նոտաները չունեն նոտայի բարձրություն, այսինքն բոլորիս հայտնի դո, ռե, մի, ֆա նոտաները ունեն ընդհանրապես նոտայի տևողություն, ռիթմը, չափը, հա, ու ակցենտները, մի խոսքով։ Մենք սրան նայելով հասկանում ենք, թե ինչ ռիթմ եւ ինչ տևողությամբ նոտաներ պետք է նվագեն։ Երբ որ մեր խումբը մարդ է գալիս, մենք առաջին հերթին հետաքրքրվում ենք, արդյոք ունի երաժշտական կրթություն, թե ոչ։ Եթե ունի երաժշտական կրթություն, ապա պետք չէ պարապել նոտայի տևողության, նոտայի ճանաչության, որպեսզի ինքը նոտա ճանաչի, հա։ Կան երեխաներ, որոնք առանց կրթության են գալիս, ու մենք աշխատում ենք ինձ նոտայի տևողության սովորացնում ենք, ինչ է նոտա, ինչ է երաժշտություն։ Այստեղ ներկայացված է գամաները, որտեղ սկսում է շատ հեշտ թեմայից, հա, եւ հետո բարթանում է շատ։ Գամաները երևի մեր խմբի աղջիկների համար ամենաբարդ մասն են ներկայացնում համարյաթե, որովհետև մենք ամեն ամիս, ամիսը մեկ անգամ, ամսասկզբին ունենում ենք քնություն։ Գամաները ամենադժվարությամբ են ստացվում մեզ մոտ, կարելի է ասել, որովհետև տևողության հարց կա այստեղ, ամենի տողը տարբեր տևողություն է իրենից ներկայացնում։ Մենք ունենք մետրոնոմ, այդ մետրոնոմի տակ նվագում ենք, պետք է հասցնենք այդ մետրոնոմի տակ, որպեսզի ռիթմը ճիշտ ստացվի։ Ուրեմն սա մեր ամենապարզ առաջին գաման է, սկսում ենք առաջին տողից, 8-րդական նոտաներ են։ Ուրեմն երկրորդ տողը 8-րդական 16-ի հետ միասին, այսինքն արդեն փոխվեցին ոչ։ Հիմա 16-րդական նոտաներն են գալիս արդեն, երրորդ տողը։ Եվ 4-րդ տողը արդեն ձեռքերն են փոխվում։ Սա կոչվում է պարադիդել։ Մենք օգտագործում ենք 3 տեսակի պարադիդելներ։ Առաջինը սա է։ Երկրորդը։ Կանմանանում, որ երկուական հարվածները առաջին պարադիդելի դեպքում լինում են վերջում, երկրորդ պարադիդելի դեպքում լինում են մեջտեղում, երրորդի դեպքում լինում է սկզբում։ Հաջորդ տողը արդեն գալիս են 8-րդական նոտաները, բայց այս անգամ արդեն ֆորշլագներով, այսինքն մի փոքրիկ զարդ է ավելանում նոտայի վրա, կարելի է ասել։ Այսինքն պահպանվում է նույն տևողությունը, նույն ակցենտը, ֆորշլագով նոտան։ Հաջորդ տողը, ուրեմն երաժշտական պատկերը փոխվում է, նվագեմ, որ ավելի հասկանալի լինի։ Հետո գալիս են մեզ մոտ արդեն 16-րդական նոտան 32-րդական նոտաների հետ, հա, սա էլի պատկանում է բարդ բարձրությունների շարքին, ցույց տա։ Այս բարձրությունից հետո գալիս են 32-րդական նոտաները եւ մեկական հարվածներով եւ մեր պարադիդերով։
Եվ մեր վերջին վարժությունը, որոնք երկու ական հարվածներ են 32-րդականներով, որոնց նմանեցնում ենք երկրորդ պարադիդլին։ Մեր հանդերձարանում, կարելի ասել, պահեստային մասում ավելի ճիշտ, ներկայացնեմ ձեզ մեր երեք համազգեստները, որ ունենք, ինչպես նկատում ենք, մեր պետական խորհրդանշաններից մեկի դրոշի գույներով են դրանք, կարմիր, կապույտ և նարնջագույնը։ 2009 թվականին մենք ստեղծեցինք այս կապույտ ուրեմն համազգեստը, որը հիմնական վերևի հարկում է մեզ մոտ, և այն մեր հայկական օրնամենտով, հա, խորհրդանշանում պես ներկայացված էր, որից հետո արդեն հիմնեցինք կարմիր գույնի համազգեստը, իդեպ այս հատվածում բոլոր այն համազգեստն են, որոնք կարիք ունեն ինչ-որ շտկումների, կարմիրը տեղադրեմ ես եր, տեղ նույնպես նարնջագույն։ Սա արդեն մի փոքր իր բնույթով, ստիլով տարբերվում էր կարմիրին, վառատնիկի, գծերի և ընդհանուր գույնային լուծումների թևի նաև մասով։ Հիմնականում իրենք կիրառվում են թե ամռան և թե ձմեռային, ներսից համապատասխան փոփոխություններ կա այդ ավելի տաք, ավելի սառը գաղափարով, իրենք նաև ունեն սպիտակ ձեռնոցներ, որոնք յուրաքանչյուր իր գլխարկի մեջ է պահում, նաև ձեզ ուզում եմ ներկայացնեմ իրենց ճտքավոր կոշիկները, իրենք բոլորը սպիտակ են, և ինչպես նայեցիք, մեզ մոտ հիմնականում գերակայում է միայն պիջակի գույների տարբերությունը, այսինքն կապուտ, կարմիր կամ նարնջագույն, մնացած ամեջ մենք փորձում ենք սպիտակ պահել։ Ընդհանրապես քալերթային միջոցառումների ժամանակ, երբ որ հանդես են գալի, մենք նաև ընտրում ենք համազգեստը և ընդհանրապես ինչ ռիթմիչսկի այդ նկարագրով, հա, ռիթմիկը կնկարագրով պետք է իրենք աշխատեն, համապատասխանաբար թմբուկներն են այդպես լարվում, և իհարկե այդ ամեն ինչը յուրաքանչյուր միջոցառումից առաջ, ես նաև իրենց երբեմն, երբ որ մի քիչ տեղանքը բարդ է և ժողովուրդը շատ է, այսինքն հանդիսատեսը, մենք գնում ենք նախապես կանգնում ենք, եթե կամ դրա հնարավորություն չի լինում, օրինակ փողոցներ են փակվում և այն, երբ որ իրենք տոնական քալերթներ են մասնակցում, ուղղակի նկարվում է մեծ պատկերի վրա և յուրաքանչյուրը, քանի որ գիտի իր ուրեմն խմբումի իր դիրքը, հա, մենք ռուսերեն բառ ենք տեղ օգտագնում, կարոպկա, հա, այսպես այդպես մի քիչ մասնագիտական, այդ կարոպկայում իրանց դիրքը կոնկրետ որ հատվածում է, և յուրաքանչյուրը իր դիրքը զբաղեցնելով գիտի նույն ինչ երաժշտություն է նվագում և ինչ ռիթմի տակ։ Ինձ համար մինչ այս գործով զբաղվել, ինձ համար թվում էր, թե բավականին հեշտ է ամեն ինչը, բայց հավատացեք, երբ որ դու մեկ ռիթմով քո ոտքերդ են շարժվում և ձեռքերդ լրիվ այլ ռիթմ են նվագում, բավականին դժվար է այդ ռիթմիչսկի նկարը, այսպես ասած, տեմպը պահել, որտեղ ոտքերը, ձեռքերը մի քիչ բարդա տարբեր գործողություններ ու միշտ դրանք այնպես չի ստաբիլ նույն բանը։ Յուրաքանչյուր, այսինքն նույն փողոցում շրջադարձի ժամանակ, հա, ինչ որ դեպի ձախ, դեպի աջ թեքվելու ժամանակ նրանք փոխվում են, այսինքն եւ ոտքերի ուրեմն քայլերն են կամ արագանում են կամ դանդաղում են կամ նաեւ մեծանում եւ փոքրում, այդ ամեն ինչը բավականին այտենց մասնագիտական մոտեցում իրենից պահանջում, և աղջիկները կարծում եմ այս 4 տարիների ընթացքում, քանի որ հիմնական մասը և առաջորդանից կա, մեծ փորձ են արդեն ձեռքերը, և յուրաքանչյուր իրավիճակում էլ, եթե անգամ անկախատեսիլ ինչ-որ բան է լինում, շատ ժամանակ լինում է, օրինակ քալերթների ժամանակ մեքենա է արագանցնում իր դիմացով, և այլն, եղել է մեկ անգամ դեպք շտապակումության մեքենա կանգնել, ամբողջ քալերթ շտապակումության մեքենաց է, բայց ընդհանուր երաշտությունը չի կանգնի, և քալերթի մասնակիցը չեն զգացել, որ երաշտությունը կանգնի, որտեղ շատ արագ են կանգնում, մի խոսքով շատ նման նրբություններ կան այս գործի մեջ։
քարտները իրենք հավասար չեն, հա, մի տեսակ կողքից եթե ուզում եք ռուսերեն բարբ տե օգտագործեմ, կոնուս կա, այսինքն ինչ որ ներսի հատվածով կա, դա էլ ավելի բարձրահասակ է սարքում, ինչքան եւ նկատեցիք ճտկակոշիկները նույնպես փոքրիկ կաբլուկ, հա, ունեին այդ փոքր զետալ է, բայց եթե ուղղակի փորձենք համեմատել, հա, այս գլխարկը մյուսի հետ, ինքներդ արդեն տարբերությունը իր գեղեցկության իմաստով, գրաֆիկայի իմաստով արդեն տարբեր է։ Նման բաները իհարկե մասնագիտական մոտեցումը պահանջում։ Նվագախմբի հիմնադիր Պավել Սարգսյանի վկայությամբ ՀՄԻ-ի ճկուն ու արտիստիկ այս հայ պարմահնուհիները դժվարին ճանապարհ են անցել ոչ միայն մասնագիտական առումով։ Մեր մենթալիտետի ու սովորույթների պայմաններում հեշտ չէ կարճ փեշ համազգեստով դուրս գալ փողոց ու թմբկահարելով քայլել մարդկանց հոծ բազմության միջով, արժանանալով ոմանց բացասական բացականչություններին, բայց Երևանյան թմբուկներ խումբը կարողացավ կոտրել որոշ կարծրատիպեր։ Ի վերջո այս մշակույթը տեղավորվեց երևանցիների ու հայաստանցիների պատկերացումների շրջանակում։ Պատահական չէ, որ գեղեցիկ ու արտիստիկ այս խումբը մասնակցում է Էրեբունի Երևան տոնակատարությանը։ Գրեթե բոլոր պետական հանդիսավոր միջոցառումներին, արվեստի ու մարզական ամենատարբեր փառատոնների բացման կամ փակման արարողություններին, հանդիսասրահում ընթանան դրանք թե քաղաքի փողոցներում ու հրապարակներում։ Սկզբանե երբ որ տոնական քայլերտներին իրենք հիմնականը մասնակցում էին քայլերտի տեսքով, այսինքն խնդիր չէր լինում կանգնել որևիցե տեղում եւ այդ տեղում ինչ որ ներկայացում ցույց տալ, այսինքն ընդամենը քայլերտի ամենասկզբի կամ ինչ որ հատվածում քայլերով նվագելով գնում։ Ընթացքում նման խնդիր առաջացավ եւ որոշեցինք, որը նաեւ շատ ընդունված է, այսինքն շարժումներ ավելացնել։ 1 տարուց ավելը նաև բարի դասեր կա։ Հիմնականում դա դրաման իրենց շարժումները, որ ավելի ճիշտ, գեղեցիկ եւ համակարգված լինեն։ 1 շաբաթից մինչեւ 1 ամիս ժամանակահատված է հարկավոր, որպեսզի դա յուրացի։ Շաբաթական գոնը 2 պարապմունք։ Սուրենն է մեր խաչատրեն, պարապմունքը եսպանին նաև ընդանում է։ Մեր թմբուկի դասատուն Արմենը կառուցում է, ռիթմային կառուցվածքը տալիս է, երեխաները սովորում են պատրաստի այդ պարտիաները, պարտիտուրան, այսպես ասեմ, եւ նրանք պատրաստված գալիս են պարային դահլիճ, գալիս են իզ մոտ եւ ես կառուցում եմ արդեն նրանց միզանսցենաները, մուտքերը, շարժումը եւ համապատասխանաբար այդ կոմպոզիցիան իր դրամատուրգիական զարգացումով, իր ավարտով եւ այլն։ Ցանկացած աշխատանքի մեջ կան դժվարություններ եւ ստեղծագործող մարդու համար դժվար է համակերպել, ավել ճիշտ բավարարվել ձեռք բերվածով։ Միշտ էլ, այսինքն այսօր, երբ որ նայում եմ ես 4 տարի առաջ արված աշխատանքին, բաներ կար, որ այն ժամանակ դուր էր գալիս, բայց հիմա տեսնում ենք, որ այդքան էլ, օրինակ, կարելի էր այդպես չանել, մի քիչ ավելի ուրիշ կերպ անել։ Իսկ արդեն մոտ ապագայում Երևանյան թմբուկներ նվագախմբի աղջիկները Հայաստանի դրոշի գույները խորհրդանշող համազգեստներով հաղթական քայլերթով կանցնեն բազմաթիվ երկրների հրապարակներով։